այն հնդուկ մատակարարող պետություն։ Եվ իրանք այդ շուկան խլում են որոշչապով Թուրքիայի ձեռքից։ Այսօր աշխարհում առաջին կողմ Թուրքիան է գտնվում։ Նույնիսկ հնդուկի փորձարկման ստանդարտների հիմնական հեղինակը աշխարհում Թուրքիան է, որտեղ այդ ոլորտի տնտեսությունը ձեռքում է դնում։ Եվ հիմա Վրաստանը պլանտացիաներ է ստեղծում, արտադրական ձեռնարկություն, որոնք իրանք հնդուկը մատակարարում են շատ տարբեր ձևերով, պարկերով առանց կոտրելու, կոտրած վիճակում, բողոքված վիճակում և փշուրները, որոնք աղում են, օգտագործում են տարբեր այլ արտադրությունների համար։ Հիմա ստանդարտները բավականին հետաքրքիր են, խոնավության չափը, հատիկների չափը և այլն, այսինքն այդ ստանդարտների բանը, որ հիմնականում թուրքական է, թուրքերն են դրանց տալու, որտեղ աշխարհում ասում են, որ բավականին լուրջ մոնոպոլի։ Հիմա Վրաստանը այդ ճանապարհով գնում է, ես կարծում եմ, Հայաստանը կարող է ճանապարհել, որ Սյունիքի, ասենք թե կլիման, ապտալները, չէ, լարները թույլ են տալ, դեռ պնդուկի շատ տարածներ կամ դրա զարգացնել, այսինքն տեսեք, գաղափարները, որոնք որ հետաքրքիր կարելի է վերցնել, էլի շուկա։ Թուրքիան, որպես հարևան երկիր, մենք շատ պետք է զգույշ լինենք և լավ մնանք մեր հարևան պետությանը։ Թուրքիայի էկոնոմիկան ես 15 թվականի հունվարի լինելով շատ ուսումնասիրել, բավականին ուսումնասիրել, լինելով գործադրել միությունը, միջոցային միություններով, արգելություններով, պետական նորմերով։ Թուրքիայի էկոնոմիկայի աշխարհի տեղակալը երկու ժամ ընդհանրելով պատում էր Թուրքիայի զարգացման հեռանկարները 2030-ից։ Մի քանի թվեր վեր, որ տեսնենք, թե մենք ինչ վտանգավոր պետության կողքին ենք դնում այդ առումով։ Եվ Թուրքիան ունի 56 ցեմենտի գործարաններ, բարեկան արտադրում է 76 միլիոն տոննա ցեմենտ։ Մենք ունենք նոր երկու հատ գործարան, որոնցից մեկը մեկ ամերը կաններ, չէ՞։ Եվ թուրքական շինարարական ինդուստրիան, որը որ շատ մեծ պրոյեկտեր անում էր Իրաքում, կամ ասենք թե Արաբաթան և Ռուսաստանում, այո, մարդ կարողացել այդ հսկայական պոտենցիալ։ Թուրքիան ուրեմն մի քանի ոլորտներում աշխարհի եռյակի մեջ է, ուրեմն ցեմենտի արտադրությունը եռյակի մեջ է, հանգյակի մեջ է, ուրեմն կարի տեքստիլի ոլորտում եռյակի մեջ է, շուտով կմտնի դեմորայքի արտադրությունը հանգյակի մեջ։ Մեքենաշինության ոլորտում վերևյալ շատ հետաքրքիր օրինակ, որ Հայաստանը ինչ ճանապարհ կարող է վերցնել։ Ուրեմն Գայմեր կլայստերում թուրքական հայատերեր են եղել, որոնք 60-ական թվականներից փորձել են Թուրքիայում դնել Մերսեդեսի գործարան։ Այդ քայլերը հաջողությամբ ավարտվել, Թուրքիան հիմա կա երկու Մերսեդեսի գործարան, որոնցից մեկը արտադրում է ավտոբուսներ և ջիպեր, մեկը լի այդպես այդ կարգի բաներ, ընդհանրապես 5000 մարդ է աշխատում երկու գործարանում միասին վերցրած։ Բայց, քանի որ այդ գործարանների համար, այդ մեքենաների արտադրության համար դետալները, նյութերը, ներկեր ամեն ինչ սկզբից գերվում էր Գերմանիայից, ուրեմն դա մոտավորապես կազմում էր 4500-4600 տեսակի նյութ, էլեմենտ, լար, սարք, լույս, լամ, չէ հետաբեր բան։ Թուրքիան իմ ասել է նրան, որ դրա 60% արտադրում է տեղում այդ կոմպլեկտացիայում։ Եվ դրա շնորհիվ 5000 գործարանի շուրջը աշխատում են 1.7 միլիոն մարդ, տարբեր փոքր միջին ձեռնարկություններ, որոնք ազովսենքի ձևով սպասարկում են այդ 5000 գործարանը։ Իմանալ էքսպորտի նոր այդ Գերմանիա։ Պատկերացնում եք, ինչ էկոնոմիկա։ Այսինքն մոդելները շատ հետաքրքիր ու կարևորակ։ Եվ Թուրքիան ինչ պլաններ ունի։ Ուրեմն ստեղծում է հիմա շատ հայտնի գիտական կենտրոններ և մտադիր այնպիսի աշխատավարձ վճարել, որպեսզի ամերիկյան և ճապոնական հայտնի գիտական կենտրոնների գիտնականները, որոնպես պահանջի պահում են, ապահում են, որ միայն պետք է միտքը, որպես ուղեղ աշխատեն, տեղափոխվեն Թուրքիա։ Երկրորդը, Թուրքիայի ապագա տարիների ռազմավարությունը մարդկային կապիտալի զարգացումն է, որը երկու ուղղությամբ է դրել, երեք ուղղությամբ։ Առաջինը, բոլոր քաղաքներում պետք է լինեն մոդեր հոսպիտալներ, որպեսզի առողջապահական խնդիրները եւ նաեւ պրևենտիվ խախտագրիչ տեսանկյունից ապահովված լինեն։ Երկրորդ, կրթական համակարգի հզորացում ուժեղացումը, Թուրքիան ունի համալսարաններ, որոնք այսօր են աշխարհի համալսարանների շարքում, գիտեք։ Եվ երրորդը, այդ դիտական կենտրոնների ստեղծումը։ Ուրեմն այսպիսի մոդելներ կա դրա Թուրքիան։ Եվ իրենք ինչ էին ասում, որը շատ էլ հետաքրքիր, ասում են, մենք ուրախ կլինենք, որ մեր աշխատուժին կարողանանք հետևել դուրս Եվրոպայից, որտեղ մենք աշխատուժը այսի քաղաքների պահանջ են ունենալու, և այնտեղ կրթված, մոդեռնիզացված աշխատուժը
Հանրաշտորը գրադարանա, ինչպես օրինակ Իսրայել արեցի, խորհրդային միության որոշ հրյալներին տեղափոխեց իր միջոցներով. Իսրայել, որոնք որ հսկայական գիտական միտք, չէ, քրթական եւ մշակութային օրինակ այդ ամբողջները տեղափոխեցին եւ զորացրեցին երեքին էկոնոմիկան Իսրայելը։ Ուրեմն Թուրքիան էստի ճանապարհով ունի եւ դա իր 30-ական թվականները արդեն պահանջում են, որ դրանք պետքա դրանց Բացի դրանից դե իրենք ունեն հսկայական տարածքային ռեսուրսներ, ջրային ռեսուրսներ, հողային ռեսուրսներ, թաղային ռեսուրսներ ավելովին, եւ իրենք կարող են իրենց աշխատ ուժը այդքան շատ որակյալ չի բարձր ինտելեկտուալ աշխատանք կատարել, իրենք բնականաբար կտեղափոխեն իրենց աշխատ ուժը ամեն մասնակցության մոտ։ Պաստիկի արդեն վիճակով արդեն իրենք սկսել են եւ մեր ասենք քոլեջներում կարողանալ տալ լեզուի կրթությունը ուժեղացնել եւ
իրական հետաքրքրություն, որպեսզի մենք կարողանանք փոխել գրականություններից ինտեգրել հերաշխատողները, մենեջերները եւ այլն, որովհետեւ աբսուրդ է ինձ համար, որ որոշ դեպքերում ես դիմում եմ որոշ գոյերի պետական քննության ազգային նախարարը հրավիրում են եւ ասենք որ գոյերը, բայց օրինակ ասենք կարող է փոխվի արտաքին տնտեսական հարաբերությունների ֆակուլտետը, այդ բացարձակապես որ ռուսերեն գիտեն ու չան գրել։ Զրո։ Պատիկը փոխվում է այդպես։ Ու նույնիսկ թագավոր բացված դինը այդ մասնաճյուղի հերրավոր մարզում Հայաստանի, որը հետ չի սազում այդ անունը այդ մարզին եւ այդ տեղի պոտենցիալին ու հնարավորությունների։ Կամ էլ արդեն։ Այսինքն մենք պետք է դրա վրա աշխատենք։ Ու ցավոք սրտի ես այսօր օրինակ ՅՈՒՍ-ի էլեկտրոնային հանրային նախագահը ավարտեցինք մի պարտիան հիմնիսը մայիսին մեծ ամասով այդ խնդիրը մենք ունենք եւ դասախոսները կարդում են պեդանյութեր, հնացանյութեր, իրենք վախենում են միստ ապրիլը նշան, որտեղ իրենք կարևոր թույլ են ուտել են այդ դասախոսների մի մասը, իրենք խուսափում որ երեխաները նոր ապրիլերի ծանոթանալով կտեսնեն որ իրենց նյութերը իքանքին են ավանդական։ Հիմա բայց երեխաները բարավելու դրանով այսպես ծանոթ բան կամ փորձեն ինչ-որ մի կերպ ավարտել։ Եվ զարմանում ես, որ հարցը միշտ հարցնում են բոլոր պատասխանողներին, թե ինչու են այդ մասնագիտությունը կամ այդ ուղղը ընտրել։ Երևի 2%-ն որ ունի հիմնավորում։ Մնացած 98%-ը բացարձակապես հեռու, ինչու է դա որոշել, ինչի համար իրեն պետք է չգիտի։ Եվ հերականների մեծ մասը աշխատանքներ, բայց երևի 1-2%-ը որ ֆերմերացիա, որ ասեն պրոֆիլի մոտ։ Մնացած բացարձակապես հեռու է։ Եկեք գյուղինստիտուտը սովորում է զինվորականը ծառայել, մեկը սովորել գյուղինստիտուտում աշխատում է ասել։ Ախր ինստիտուտները կողմից ուղղակի չեն ձգտում։ Իրականը։ Դիտեք ինչ նավատը, որտեղ փորձում են թարգմանել եւ Windows եւ ամեն ինչ, բայց ահա որ ծերի թարգմանում են ու ավելի հետ է գցում զարգացում, որովհետեւ երեխի հասկանացնում են, հիմա կա արդեն այս մի փոքր բանը ծանրել է, բայց դեռ չի պատկերացնում, որ դա շատ մարզային մենք երեք մակարդակով կրթության համակարգի համագործակցություն ենք, իհարկե տեմպերը ավելի լավ է